ուզում եմ բոլոր հանդիսատեսներին ասեմ, որ բոլորին սիրում եմ։ Եվ ես կուզեմ դառնալ Բրայան Մեյի եւ մնացած աստղաֆիզիկոսների նման շատ հայտնի աստղաֆիզիկոս եւ երգիչ։ Ուզում եմ հայտնի երգչուհի դառնալ նրա նման, բայց ինքը թվայա։ Պետք է գնաս երազանքի հետևից։ Եվ ես հավատում եմ, որ մեր երկրում գիտելիքը եւ արվեստը զարկ են տալու նորովի եւ մենք կարողանալու ենք կերտել եւ վերածնել մեր հայրենիքը։